Photoshop'un փաթերը եւ shape-երը ներկայացնող գույցն ունի հատուկ վանակ, դա path panel-ն է, որը դուք հիմա տեսնում եք։ Path panel-ը այստեղ ներկայացնում է փաթերը եւ shape-երը։ Նա ներքև ունի icon-ներ, որոնց օգնությամբ կարելի է կատարել գործողություններ այդ path layer-ների հետ, եւ այստեղ մենք ունենք իհարկե menu։ Ընտրենք որևէ մի shape, այս shape խմբից, եւ այստեղ նշենք path, եւ ձեր հետ նկարենք path։ Այս path-ը, որը դուք հիմա տեսնում եք այս path panel-ում, ներկայացվում է սպիտակ գույնով մոխրագույն ֆոնի վրա։ Եվ նրա անունը գրվում է իտալական ֆոնտի նման, թեքված, եւ Photoshop-ը նրան անուն է տալիս WorkPath, որը նշանակում է աշխատանքային path, այսինքն սա այն path-ն է, որը ընտրված է, եւ մենք հիմա նրա հետ աշխատում ենք կամ կարող ենք անել որևէ մի փոփոխություն։ Այս WorkPath-երը կարելի է ասել կոչվում են ժամանակավոր, քանի որ եթե մենք նրան փոփոխենք, ապա այդ path-ը չի պահպանվի ֆայլում։ Դրա համար, որպեսզի մենք պահպանենք այդ path-ը, panel-ից կարող ենք բացել menu-ն եւ այստեղից անենք save path։ Տանք անուն doc եւ save-ը։ Այդ դեպքում դուք կտեսնեք, որ մեր այս անունը փոխվեց dog-ի եւ նաեւ փոխվեց ֆոնտի ստիլ։ Այսինքն այժմ նա իտալիկ չէ, որը նշանակում է, որ այժմ այս փաթը արդեն save-ի արված։ Եթե մենք գնանք Միքայելի հետ, այս փաթը մենք նաեւ կարող ենք save անել, եթե մենք վերցնենք այդ փաթը եւ տեղավորենք այս new icon-ի վրա, եւ այստեղ դուք տեսնում եք, որ history panel-ում մենք ունենք save path։ Այժմ մենք այս path-ը save արեցինք եւ նա այլևս չի հանդիսանում աշխատանքային կամ working path։ Այստեղից մենք path-երը կարող ենք անենք duplicate։ Դուք տեսնում եք, որ այժմ մենք ունենք path one copy եւ նա նույնպես աշխատանքային ֆայլ չի։ Կարող ենք delete անել այդ path-ը։ Menu-ից մենք կարող ենք այս path-ը անել selection, որը մենք արդեն ձեր հետ արել ենք selection-ը ստեղծելու ժամանակ path-երից։ Եթե մենք տանք okay, ապա նա կդառնա selection։ Բացի դրանից, քանի որ մենք հիմա ունենք selection, մենք այստեղ ունենք make work path։ Եթե մենք տանք work path, ապա այստեղ կտանք այդ պիքսելների բաշխումը, օրինակ 2 պիքսել լայնություն, եւ եթե սեղմենք okay, մենք նորից այս selection-ից կստեղծենք work path։ Այս menu-ում նաեւ մենք ունենք clipping path, որ եթե մենք ունենք որևէ մի նկար, մենք կարող ենք տալ լայնությունը flatness-ի, այսինքն երբ որ մենք նրան սարքում raster, եւ եթե այստեղից ընտրենք, որ path-ն ենք ուզում օգտագործել, եթե սեղմենք okay, ապա այդտեղից մենք կարող ենք մեր work path-ը սարքենք clipping mask։ Այս menu-ում մենք նաեւ ունենք panel options, որը հնարավորություն է տալիս ընտրել այս path-երի icon-ների չափը, որը մենք ձեր հետ դիտում ենք։ Եթե մենք սեղմենք path-ի վրա, մենք նույնպես այդտեղ կարող ենք բացել այդ նույն կարգավորումները։ Եթե մենք օրինակ ընտրենք fill path, մենք կարող ենք այստեղից ընտրել background-ի կամ foreground-ի գույնը, կամ կարող ենք ընտրել pattern,
Ընտրենք նրա blending mode-ը եւ fader-ը, radius-ը։ Ասենք կարող ենք ընտրել 10 pixel եւ սեղմենք OK։ Այդ դեպքում դուք կտեսնեք, որ այս մեր եզրերը այժմ flat-ն են, ունեն թափանցիկություն, իսկ ամբողջովին փաթը լցվեց այդ տեքստուրայով։ Ներքևը մենք ունենք stroke path, եթե տալիս ենք stroke path, այստեղ tools-երից մենք կարող ենք ընտրել, թե կոնկրետ որ գործիքի կարգավորումներն ենք մենք ուզում օգտագործենք, այսինքն մինչև մեր աշխատելը, օրինակ brush-ը ինչ գույն ուներ, որի հետ մենք աշխատում ենք, եւ եթե մենք սեղմենք OK, դուք տեսնեք foreground-ը այստեղ ուներ save գույն, եւ մենք ստացանք stroke, այսինքն մենք path-ի օգնությամբ լցրեցինք նրան եւ stroke-ի գույնով եւ fill-ով։ Այստեղից կան icon-ներ, որոնցից առաջինը թույլ է տալիս ջնջել այս layer-ը, երկրորդը թույլ է տալիս ստեղծել նոր արդեն save արած path-եր, քանի որ այստեղ working չի գրված, եւ եթե մենք օրինակ այստեղից նկարենք որևէ մեկ ուրիշ path, ապա այդ path-ը արդեն կլինի իսկական path, ոչ թե working path, եւ այս path-ը ստեղից մենք կարող ենք mask անենք իրան, ստեղծենք համապատասխան mask-եր մեր layer-ում, կարող ենք իրանից ստեղծել selection, եվ այստեղ, երբ որ մենք ընտրում ենք selection, ակտիվանում է make work path, եւ եթե մենք սեղմում ենք, մենք կարող ենք նրան վերադարձնել եւ սարքել work path։ Այս երկու icon-ները, եթե մենք սեղմում ենք, լցնում ենք foreground-ի գույնով, անենք control z հետ կամ եթե այստեղ սեղմում ենք alt-ը, ապա մեր մոտ բացվում է արդեն ծանոթ վանակը, որտեղից մենք կարող ենք օրինակ ընտրենք pencil-ը և լցնենք նրան pencil գույնով։ Իսկ այս մի icon-ը, եթե մեկ անգամ մենք սեղմում ենք, ապա քանի որ սա working pattern-ներ, ապա նա լցվում է այդ fill-ը վերցնելով foreground-ի գույնը։ Հաստորեն այս icon-ները նույն հրամանդերն են, ինչ որ մենք ձեր հետ տեսանք, երբ որ բացում ենք այս menu-ն աչ կլիկ անելով, եւ այստեղ նույն հրամանները մենք ունենք։ Այժմ ջնջենք այս work path-երը, տանք delete, եւ դուք կտեսնեք, որ layer-ներում մենք այժմ ունենք մեկ հատ նկար, որ արդեն pixel է, եւ այստեղ ունենք մեկ path։ Եթե մենք ընտրենք այս path-ը եւ տեղափոխենք, ապա մենք այստեղից օրինակ եկեք foreground-ի green անենք կարմիր եւ սեղմենք fill-ի վրա, դուք կտեսնեք, որ մեր path-ը կլցվի կարմիր գույնով։ Եթե մենք ընտրենք օրինակ այստեղ brush-ը եւ փոխենք գույնը կանաչ եւ սեղմենք fill, ապա այդ ժամանակ կլցվի այս foreground-ի գույնը այդ brush-ի գույնով, եւ նորից մենք այստեղ կարող ենք ընտրել path-ը, տեղափոխել եւ նորից նկարել որևէ մեկ ուրիշ path, այսինքն այս path-ը մենք կարող ենք լցնել եւ fill-ով եւ stroke-ով։ Եթե դուք նայեք մեր layer-ի վրա, ապա դուք կտեսնեք, որ այս 3 օբյեկտներն էլ գտնվում են նույն layer-ի վրա։ Եթե մենք ստեղծենք այստեղ նոր layer եւ այժմ այս path-ը alt սեղմելով սեղմենք fill-ի վրա եւ այստեղից ընտրենք pattern, փոխենք pattern-ը օրինակ այս գույնի եւ տանք OK, այժմ դուք կտեսնեք, որ այս մեր 4-րդ օբյեկտը ստեղծվեց նոր layer-ի վրա, այսինքն եթե մենք ընտրում ենք նոր layer,
ամեն անգամ տեղափոխելով այս փաթը մենք կարող ենք անընդհատ ստեղծել մեր օբյեկտը։ Այժմ եկեք ջնջենք այս լայերները կամ վերադառնանք մեր սկզբնական վիճակին, եւ այժմ երբ որ մենք ընտրենք օբյեկտը, եկեք այստեղից ընտրենք shape եւ նկարենք որևէ մի օբյեկտ։ Այժմ դուք տեսնում եք, որ երբ որ մենք նկարում ենք shape, layer-ն ստեղծվում է shape layer-ը, որտեղ կարող եք դուք տեսնել այս մեր shape-ը։ Իսկ path-երում ստեղծվում է shape 1, shape path, որը նշանակում է shape այս path-երի shape-երից։ Մենք կարող ենք այս shape-ը տեղափոխել։ Դուք տեսնում եք ինչպես այն տեղափոխում, եւ եթե ցանկանանք, այստեղ կարող ենք նկարել մեկ ուրիշ shape։ Եվ այժմ դուք կտեսնեք, որ այս shape-ը փոխարինեց այս մեր shape-ին, քանի որ սա save արած չէր։ Այսինքն, եթե մենք հիմա save անենք այս path-ը, անունը դնենք dog, դուք կտեսնեք, որ մենք կունենանք այս մեր նոր shape-ը եւ կունենանք այս մեր այն մի shape-ը, որը մենք ստեղծել ենք, եւ այստեղ համապատասխան կունենանք երկու layer-ներ։ Եթե ես ակտիվացնեմ այս layer-ը, դուք տեսնում եք, որ այս shape 1 shape path-ում ակտիվանում է մեր սկզբնականը։ Երբ որ մենք ընտրում ենք երկրորդը, ապա այդ դեպքում այստեղ մենք տեսնում ենք այս shape-ը, այսինքն shape-երը այս layer-ում գտնվում են սկզբից իրար հետ։ Իսկ հետո, եթե մենք save ենք անում, մենք ստեղծում ենք առանձին shape, ընդ որում shape-ը նկարվում է սպիտակով սև ֆոնին, որը նշանակում է, որ նա mask է արված։ Panel-ի այս selection-ներով մենք կարող ենք հեշտությամբ select անել որևէ մի օբյեկտ նկարից եւ նրան վերածել path-ի։